Բյուջեի գործերը կարծես լավ են, քանի որ լավ են գործերը հարկահավաքության դաշտում։ Այս տարվա հունվար-սեպտեմբերին պետեկամուտների կոմիտեն հավաքագրել է 2 տրիլիոն 13 միլիարդ դրամ հարկային եկամուտներ եւ տուրքեր, որը 13.4 միլիարդով պլանավորվածից ավելի է։ Այս տարվա ցուցանիշը նախորդից 14%-ով ավելի է, այսինքն այս տարվա 9 ամիսներին 246 միլիարդ դրամ ավելի հարկ են հավաքել, քան նախորդ տարվա նույն ժամանակահատվածում։ Ըստ պետեկամուտների կոմիտեի ղեկավարի, սա իրենց կիրառած վարչարարության արդյունքն է։ ՊԵԿ-ը ստուգման գործիքներով 104 միլիարդ դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն է ֆիքսել։ Նաև թվային հետախուզության գործիքների կիրառման շնորհիվ է սա։ Մեզ երբեմն տարբեր դրվագներով մեղադրում են կոշտության մեջ։ Օբյեկտիվ կոշտությունը անխուսափելի է, որի մասին բազմիցս խոսել եմ։ Նշեմ, որ օպերատիվ հետախուզական միջոցառումների քանակը 25%-ով նվազել է անցած տարվա 9 ամիսների նկատմամբ։ Արդյունքում ուրեմն հայտնաբերվել է շուրջ 325 միլիարդ դրամի ստվերային շրջանառություն։ Եթե դա հարկերի վերածենք, թաքցված հարկի ընդհանուր գումարը կազմել է 108 միլիարդ դրամ։ Բիզնես ոլորտը վերջին շրջանում բարձրաձայնում է ՊԵԿ-ի կողմից ստուգումների գործիքի չարաշահման վերաբերյալ, որի նպատակը հավելյալ հարկային մուտքերի ապահովումն է։ Իսկ այն, որ պրոցեսը արդար չէ, ֆիքսում են նաև դատարանները, որոնք հիմնականում վճիռներ են կայացնում հօգուտ բիզնեսմենների։ ՊԵԿ-ն այս առնչությամբ իր դիրքորոշումն ունի։ Ի վնաս ՊԵԿ-ի կայացված դատական համակարգում որոշումները էապես նվազում են։ Օրինակ անցած տարի 1549 դատական ակտի դիմաց այս տարի ունենք 1087, եթե ի օգուտին նայենք, հակառակն է տեղի ունենում 274 դատական ակտից 533։ Մանրածախ առևտրի ոլորտում անկանխիկ գործարքները Հայաստանում աճել են 55%-ով, այսինքն մարդիկ ավելի քիչ են կիրառում կանխիկը, ինչը բնականաբար բարձրացնում է բիզնեսի թափանցիկությունը։ ՊԵԿ-ի աշխատակիցները նախորդ ամիսներին ստուգումների արդյունքում գրացել են 2000 չգրանցված աշխատող, ինչը 28%-ով ավելի է նախորդ տարվա համեմատ։ Ըստ Էդուարդ Հակոբյանի, կա առաջընթաց նաև Մաքսայինի աշխատանքում։ 92 անգամ բարելավվել է բեռների ինքնաշխատ բաց թողման համակարգը։ ՊԵԿ-ը նաև առաջիկայում փոփոխություններ է կատարելու արտադրության եւ ներկրման ոլորտում, որի խնդիրը ապրանքների ամբողջ շրջանառություն ֆիքսելն է։ Հույս ունեմ, որ դրա շնորհիվ կնվազի ստվերը։ Այս համակարգը ինտեգրել ենք հաշիվ ապրանքագրերի ինվոյսների հետ, ինչը հնարավորություն է տալիս թույլ տալ, թե մի հատիկ տվյալ ապրանքը ոնց է տեղաշարժում տնտեսությունում եւ ում մոտ է վերջում վաճառվում։ Նպատակը ենթակցիզային ապրանքների ստվերի վերացումն է կամ ստվերի մինիմալացումը։ Ինչ վերաբերում է քաղաքացիների եկամուտների հայտարարագրման process-ին, 133,000 քաղաքացի արդեն գրանցվել է այդ համակարգում, որոնցից 51,000-ը ստացել է սոցիալական կրեդիտ։ Հատկանշական է, որ գրանցվողների 64%-ը որևէ նոր ինֆորմացիա չի ներկայացրել ՊԵԿ-ին, այսինքն տրամադրել է նույն տեղեկատվությունը, որը հարկային ի սկզբանե ուներ։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։